Երկություն ուշադրել ենք, պարոն Պողոսյան, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ, շարունակում ենք հարց ու պատասխանը, հաջորդ հարցի համար Թագուհի Թովմասյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, ես ձեզ երկու հարց ունեմ, մեկը վերաբերում է անհետ կորածներին և բռնի անհետացած զինծառայողներին, քանի որ ձեր ղեկավարած գերատեսչությունում անհատապես բոլոր դեպքերով կան վարույթներ հարուցված, դրանց մասին դուք տեղեկացրել եք ծնողներին և ձեզանից առաջ մինչև SMS ստանալը պաշտոնից հեռանալու վերաբերյալ, նաև տեղեկացրել էր Արգիշտի Քարամյանը, և մարդիկ տեղեկություն չունեն իրենց երեխաների մասին, իրենց երեխաների գտնվելու վայրի մասին կամ ընդհանրապես իրենց երեխաների գոյության մասին։ Ես կխնդրեմ դուք ինձ տեղեկացնեք անհետ կորածների և հատկապես բռնի անհետացածների մասով ինչ պրոցեսներ կան, գործերը որ փուլում են և ինչ նորություններ կարող են հաղորդել քաղաքացիներին, ծնողներին, և երկրորդ հարցս վերաբերում է քաղաքացի Սամվել Վարդանյանի գործին, ով ավտոբուսում վիրավորել էր քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հակոբ Ասլանյանին և երբ անմիջապես նրան մեկուսացրել էին իրավապահները, քննչական ծառայությունից մինչև ձերբակալվածների պահման վայր, դիմակավորված անձինք հարձակվել էին, խոշտանգել, ծեծել, թեքել նրա վրա և մինչ այս պահը այդ գործը բացահայտված չէ։ Չնայած վարույթ իրականացնող մարմինը վերահսկող դատախազին միջնորդել են փաստաբանները, որպեսզի այդ երկու ոստիկանները, որոնց ուղեկցությամբ Սամվել Վարդանյանը տեղափոխվում էր ձերբակալվածների պահման վայր, որպեսզի այդ երկու ոստիկանի նկատմամբ հարուցվի հետապնդում, բայց առ այս պահը այդ միջնորդությանը որևէ պատասխան չկա։ Որպես վարույթն իրականացնող մարմնի ղեկավար, ես խնդրում եմ ձեզ ինձ տեղեկություն տալ Սամվել Վարդանյանին խոշտանգողներից ինչ նորություն ունեք և արդյոք այդ երկու ոստիկանին, ովքեր որ ուղեկցել են Սամվել Վարդանյանին, արդեն նրանց նկատմամբ որոշակի գործողություններ իրականացվել են։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Թովմասյան, անհետ կորածների հետ կապված այդ զինծառայողների ծնողներին դուք գիտեք, չգիտեմ, դուք նշում եք, որ տեղեկություն չունեն, բայց ես նշեմ, որ գրեթե ամեն շաբաթ, գրեթե շաբաթը երևի մի քանի օր, բոլորին ես ինքս անձամբ ընդունում եմ, այսինքն ընդունում եմ այն մարդկանց, ովքեր որ գալիս են, կապ չունի օրվա ժամը, իմ զբաղվածությունը, ցանկացած պահի ընդունում եմ ծնողներին, ժամերով միասին քննարկում ենք, ներկա է գտնվում նաև կոնկրետ քննչական խմբի ղեկավարը, վարույթ իրականացնող մարմինը, տրամադրում ենք այն անհրաժեշտ տեղեկատվությունը, որոնք որ ըստ էության իրենք պահանջում են և օրենքով այդ տեղեկատվությունը մատչելի է կոնկրետ դատավարության մասնակցին, լսում ենք ծնողի դիտարկումները, միջնորդությունները, նույնիսկ բանավոր միջնորդություններն են քննարկում, նույնիսկ եղել են դեպքեր, երբ որ բանավոր հարց է բարձրացրել կոնկրետ քննչական գործողություններ կատարելու և հենց այդ պահին միասին քննիչը և ծնողը միասին գնացել են և քննչական գործողությանը միջնորդություն կատարողը ծնողը ներկա է գտնվել, այսինքն մենք ամենօրյա շփումների մեջ ենք, հետևաբար այս առումով ակտիվ նախաքննություն է իրականացվում, իհարկե բազմաթիվ փորձակնություններ ունենք, բազմաթիվ վարույթային գործողություններ ունենք կատարված, ես չեմ ցանկանա Տիկին Թովմասյան այս ձևաչափով սենց անդրադառնամ, թե կոնկրետ օրինակ ինչ գործողություններ են կատարել, ունենք նաև քննչական գործողությունների կատարման արդյունքում ունենք նաև նույնականացված անձինք, ում ծնողները ես արդեն նշեցի, համաձայնվել են և հուղարկավորել են այդ զինծառայողներին, այս մասով սա Սամվել Վարդանյանի վերաբերյալ քրեական վարույթով Տիկին Թովմասյան, ես նշեմ, որ ձևաչափը և ֆորմատը իմ կարծիքով չի ենթադրում, որ կոնկրետ վարույթով առանձին հանգամանքների անդրադառնամ, իհարկե սա չընդունեք որպես խուսափում
ինչ-որ հարցերին պատասխանել, բայց ներկայացում է 24 թվականի հաշվետվությունը եւ գործի առանձին հանգամանքների հետ կապված ինչ-որ մանրամասներ ես չեմ ներկայացնի, բայց որպեսզի ձեր հարցին նաեւ պատասխանեմ, ըստ էության չընկալվի այլ կերպ, նշեմ, որ քրեական վարույթը նախաքննության փուլում է, քրեական վարույթով հարցաքննվել են այն անձինք, ովքեր որ մատնանշվել է, ովքեր որ այդ թվում նաև ոստիկանության աշխատակիցները հարցաքննվել են, բազմաթիվ վարույթային եւ դատավարական գործողություններ են կատարվել, նշանակվել են փորձաքննություններ, փորձաքննության եզրակացությունը ստացվել է, նոր փորձաքննություններ են նշանակվել։ Տիկին Թովմասյան համալիր եւ բազմակողմանի քննություն է կատարվում եւ եթե դուք նշում եք, որ պաշտպան միջնորդել են գլխավոր դատախազին, որպեսզի քրեական հետապնդում հարուցվի կոնկրետ անձանց նկատմամբ, դա իրենց իրավունքն է, բայց նշեմ, միջնորդություն հարուցում է նաև վարույթ իրականացնող մարմինը համապատասխան հիմքերի առկայության պայմաններում։ Այս պահին ձեռք բերված փաստական տվյալները բավարար չի, որպեսզի վարույթ իրականացնող մարմինը միջնորդություն ներկայացնի կոնկրետ ոստիկանության աշխատակիցների նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու վերաբերյալ։ Եթե նման հիմք լիներ, վարույթ իրականացնող մարմինը հանդես կգար նման միջնորդությամբ։ Եվ հետևաբար այս մասով էս կան։ Պարոն ներողություն խնդրում, թույլ տանք արձագանքի, հետո կշարունակեք։ Շատ Համեցեք Տիկին Թովմասյան։ Շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, լավ, առաջին հարցից սկսեմ արձագանքս։ Ասում եք, որ առանց հերթ ընդունում եք, շատ լավ է, ես ուրախ եմ, որ այդ ընդունելությունները կան, բայց այդ ծնողները մեզ մոտ բառը չասեցի կներեք։ Հա, մեզ մոտ են գալիս եւ ես իրենց հետ հանդիպել եմ վերջի անգամ ուրբաթ օրը եւ ուրբաթ օրը իրենք խնդրել են, որ ես հատուկ բարձրացնեմ այս հարցը։ Եթե դուք հիմա այստեղից հայտարարում եք, ես իրենց կուղորդեմ, իրենք էլ գան ձեր մոտ հետեւաբար, խոսքը նրա մասին է, որ մարդիկ գալիս են եւ այնուամենայնիվ բավարարված չեն քննչական մարմնի աշխատանքից, դրա համար է շարունակվում այս դժգոհությունը։ Սա առաջին հարցինի պատասխան։ Երկրորդը, դուք ասում եք առանձին վարույթին չեմ անդրադառնամ, բայց Հայաստանի նորանկախ պատմության մեջ ես չեմ հիշում այսպիսի զազրելի դեպք, որ ոստիկանների հսկողության տակ գտնվող քաղաքացուն տանեն խոշտանգեն ու դուք մի տարի քննեք չիմանանք այդ ինչ եք քննում։ Ոստիկանները եթե մեղավոր չեն, եթե իրենք ուղեկցել են ինչ որ հանգամանքներ ա եղել, բա ով է մեղավոր այս գործի մեջ, այսինքն ով խոշտանգեց Սամվել Վարդանյան, այդ զինված բանդիտները այդ պահին ոնց իմացան ոստիկանների ներողություն ավարտում եմ ոստիկանների բնական կարիքների մասին, որ հենց այդ պահին ճիշտ վայրում հայտնվեցին, ախր շատ աբսուրդային է, եւ վերջին նախադասությունը, պարոն Արշակյան, հեսա ավարտում եմ, այն էնտուզիազմով, որ դուք շաբաթօրյա կկազմակերպել եք, շատ գեղեցիկ էր, կուզեմ այդ էնտուզիազմով աշխատեք նաև, էլի, ու դա մենք տեսնենք կոնկրետ Սամվել Վարդանյանի եւ մյուսների դեպքերով, շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Թովմասյան, որ հավանել եք մեր կազմակերպած շաբաթօրյակը։ Հավաստիացնում եմ, որ նաև գործերին եմ նման էնտուզիազմով մոտենում, ուղղակի դա դուք չեք տեսնում, ուղիղ եթերով չի լինում եւ այդ ձևաչափով չի լինում, բայց ինչևէ վերադառնամ Տիկին Թովմասյան, կխնդրեմ, որպեսզի ծնողները եթե ձեզ դիմել են, ուղղորդեք քննչական կոմիտե, ես մեծ սիրով միշտ ընդունել եմ այդ քաղաքի եւ իրենք տեղյակ են այդ մասին։ Ինչ վերաբերում է ձեր մատնանշված, ես կխնդրեմ, ես ուղղակի չեմ կարող եւ իրավասու չեմ, որպեսի գործի հանգամանքներին եւ առանձին փաստական տվյալներին անդրադառնամ, ընդհանրապես նման իրավասություն չունեմ, բայց կխնդրեմ Տիկին Թովմասյան, որպեսի մենք միակողմանի չմոտենանք հարցին, ցանկացած անձ, այստեղ լադեր մենք երբևիցե հիմա չենք կարող քննարկել անձի մեղավորության կամ անմեղության հարցը, որովհետեւ դրա վերաբերյալ պետք է դատավարական որոշում լինի, այսինքն եթե անձը մեղավոր չի, քրեական հետապնդում չհարուցելու մասին որոշում է կայացում։ Եթե մեղավոր է, քրեական հետապնդում հարուցելու մասին որոշում է կայացում եւ վերջնական դա դեռ նույնիսկ դա դեռ բավարար չի, պետք է ունենանք նաեւ օրինական ուժի մեջ մտած դատավճիռ։ Խնդրում եմ, որևիցե մեկը դուք կարող է ի պաշտոնե նաեւ քաղաքական հայտարարություն անեք, բանդա, չգիտեմ, բայց ես իրավասու չեմ որևիցե մեկի անմեղության կանխաբարկածը խախտեմ, ես իրավասու չեմ։ Պարոն Պողոսյան, դիմացի էկրանի ձախ վերևի անկյունում տեսեք կարմիր գույնով նշվում է, այդտեղ ժամատախտակն է, կխնդրեմ, որ հետևեք։ Շատ լավ։ Արթուր Խաչատրյան հաջորդ հարցի համար, համեցեք։